Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, եթե հիշողությունս ինձ չի դավաճանում, իսկ կարծեմ հիշողությունս ինձ չի դավաճանում, ազգային ժողովում իմ քայլը խմբակցությունից բացի ներկայացված է Բարգավաճ Հայաստան կուսակցությունը և Լուսավոր Հայաստան կուսակցությունը, որոնք ամեն օր, ամեն ժամ բողոքում և բղավում են բոլոր հնարավոր տեղերից, որ նրանք ներկայացնում են իրենց ընտրողներին և ազգային ժողովում ամեն օր ներկայացնելու են իրենց ընտրողների շահը։ Հիմա ակամայից հարց է առաջանում. Տիկնայք և պարոնայք, որտեղ եք։ Ես իհարկե գիտեմ, որտեղ են նրանք։ Նրանք այնտեղ են, ուր լինում են միշտ, երբ որ Հայաստանի Հանրապետությունում պետության համար կարևորագույն հարցեր են որոշվում։ Շարունակեք մնալ այդտեղ, լուսանցքից դուրս։